1990 դեկտեմբերի 1-ին բարեգործական այցով Հայաստանում է Շառլ Ազնավուրը, սա նրա 3-րդ այցն է Սպիտակի երկրաշարժից հետո։ Արմավիրում մանկական սննդի գործարանի բացմանը նրան ողջունում է նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Գործարանը կառուցվել է Ազնավուրը Հայաստանին հիմնադրամի միջոցներով։ Tout ce que nous construisons est au bénéfice de l'Arménie seule. Все, что мы построили здесь, предназначено прежде всего для Армении. Et tout ce que nous allons construire par la suite, bien sûr. И все, что мы будем создавать в будущем, тоже предназначено для Армении. 1997-ի դեկտեմբերի 1-ին լրագրողներին է հանդիպում ազգային հեռուստաընկերության տնօրենը։ Ես հեռուստատեսային մարդ չեմ, ասում է Համլետ Գասպարյանը, 5 ամիս առաջ նշանակված այս մարդն ընդունում է, որ իր ղեկավարած հեռուստաընկերությունը գրավիչ չէ։ Ընդունում է նաև, որ առանձնապես չեն լուսաբանում ընդդիմության գործունեությունը։ 1998-ի դեկտեմբերի 1-ին ձիահեի դեմ պայքարի միջազգային օրը մեր պատգամավորները հակասական զգացումներ ունեն ամբողջ աշխարհը պատու հասած այդ հիվանդության հանդեպ, թեպետ Հայաստանը նույնպես ունի այդ հիվանդության դեմ նառնող օրենք։ Վախեցած եմ, որովհետև ամենից շատ մարդը վախենում է անորոշությունից։ Սկզբում մենք ամանչում անհարմար ենք զգում, դա մեր ազգին հատուկ բան անհարմար զգալով երեխաների բացատրությունը տալը, բայց պարզվում է, որ մեր օրերում արդեն դա խիստ անհրաժեշտ է դարձել, որ այն ամենը բացատրություններ տա։ Սպիդը որպես հիվանդություն պետ պատվերով ֆինանսավորվելու է 99 թվականի ընթացքում։ Սպիդ չունենք աշխարհը ունի։ Կոմկուսի եւ առաջադեմ հայությունը 1998-ի դեկտեմբերի 1-ին զայրացած է, վանդալները պղծել են Ալեքսանդր Միասնիկյանի եւ Ստեփան Շահումյանի արձանները։ Կոմունիստները հանրահավաք են հրավիրում եւ մեղադրում ՀՀՇ-ին, որ նա նրանց չգնահատեց այս գործիչներին։ Ցավ է, որ այն ժողովրդին, որին դու պատկանում ես, կարող է ծնել այսպիսի տականքների։ Ողբերգություն է, որ միջև հիմա մենք չկարողացանք հասկանալ մեր արժեքների իսկական գինը։ Ղարաբաղի նախագահ Արկադի Ղուկասյանը 1999-ի այսօրը պարզաբանում է, թե ինչու կառավարության նոր կազմից դուրս մնաց պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբայանը։ Հիմա արդեն Արկադի Ղուկասյանը Ղարաբաղում ժողովրդավարություն կկառուցի առանց Բաբայանի։ Համոզում եմ աշխարհի, որ ինքը չգիտեմ բյուջե է գրում։ Ես կասկածներ ունեմ, որ ինքը վիճակի է բյուջե գրել, թե չէ։ Դրա համար չունի համապատասխան ոչ կրթություն, ոչ ինտելեկտ, ոչ փորձ։ Նույն օրը Վանո Սիրադեղյանի եւ մյուսների դատավարությունը հետաձգվում է մինչեւ հաջորդ տարի, պատճառն այն է, որ Վանո Սիրադեղյանը հրաժարվում է իր փաստաբանից եւ պայմանագիր կնքում նոր փաստաբանի հետ, որը դատարանից 35 օր է խնդրում։ Նույն օրը դատավորը մերժում է կողմերի խնդրանքը կալանքի տակ վերցնել Վանո Սիրադեղյանին։ 2000-ի դեկտեմբերի 1-ին նախագահի նստավարի մոտ են հավաքվել խափված ավանդատունները, նրանք պահանջում են բանկերում ներդրված իրենց գումարները, որոնք անհետացել են բանկերի հետ միասին։ Ավանդատունները դիմել են նաև կառավարության աշխատակազմի նախկին ղեկավար Անդրանիկ Մանուկյանին, որը խոստացել էր օգնել։ Ես հարցրի, բարև ձեզ, պարոն Մանուկյան, բարև ձեզ, ասի, մենք ձեզ ենք սպասում, ասա, վիզուրելը սպասում ենք։ Ո՞վ էր ձեզ ասում, փողը տանեիք, տայիք մասնավոր բանկերին, որ ձեր փողը տանեին, հիմա գայիք ինձանից փող ուզեիք։ Հաղթանակ զբոսայգում կառուցվող հյուրանոցը 2000-ի այսօրը գրողների միության դալիճ էր հավաքել ակամարտող կողմերին, կանաչների միությանն ու Երևանի գլխավոր ճարտարապետին։ Ըստ կանաչների, զբոսայգին պատմական մշակութային տարածք է եւ այնտեղ հյուրանոցի կառուցման թույլտվությունն անօրինական է։ Երևանի գլխավոր ճարտարապետն իրենն է պնդում, նման բան չկա։ 98 թվականի կառավարության որոշումների մեջ հուշարձանների հանրապետական նշանակության հուշարձանի կարգավիճակ հաղթանակ զբոսայգին չունի։ Խորհրդարանական միանգամից 5 ընդդիմադիր կուսակցություն 2001-ի այսօրը համատեղ քննարկումներից հետո հայտարարում են ազգային ժողովին խորհրդարանական կառավարման անցնող սահմանադրության 1 միասնական նախագիծ ներկայացնելու մասին։ Ալբերտ Բազյանի կուսակցությունը դեմ չէ ոչ խորհրդարանականին, ոչ նախագահականին, պարզապես երկրորդը մեր մոտ չի աշխատում։ Այսօրվա պայմաններում Հայաստանի համար կարծում ենք, որ գերադասելի է խորհրդարանական համակարգի ձևավորումը։ Ոչ թե անցնել է իրավարա իրավունքները վերցնում, այլ սահմանադրությունն է նրան այդպիսի լիազորություններ տալիս։ Եթե համանդրությունը պետք է վերացվի։ Նույն օրը քաղաքապետի որոշմամբ Երևանում դադարեցվում է տրամվայի թիվ առաջին եւ երկրորդ երթուղիների սպասարկումը։ Քաղաքապետարանը վստահ է, որ էլեկտրական տրանսպորտն աշխատում է վնասով, իրենց այդպիսի տրանսպորտ պետք չէ։ Տրամվայի մասնաճյուղի բաժնի պետն ասում է, որ 20 դրամով էլ այս տրանսպորտն օգուտով կաշխատի, ինքը մեխանիզմներ է առաջարկում։ Այդպես էլ մնացին անարդյունք եւ այդ քայլին չգնացին, որովհետեւ դա միայն շատ պարզ է, որ ունի մի նպատակ։ Շուկայական հարաբերությունից արհեստականորեն դուրս մղեցին տրամվային։ Այդպիսի երկիր չկա, որ տրանսպորտը օգուտով աշխատի։ Միշտ պետքա դոտացիա տա։
2003 դեկտեմբերի 1-ին սպանությունն նախապատրաստելու մեղադրանքով ձերբակալվում է ազգային ժողովի նախկին պատգամավոր Ռուբեն Գևորքյանը։ Դեռևս չհաստատված լուրերով նա նախապատրաստում է գործարար Սամվել Ալեքսանյանի սպանությունը։ 2009-ի այս օրերին գրեթե բոլոր քաղաքական ուժերը մտածում են հայ-թուրքական արձանագրությունները դարձնել Հայաստանում իշխանափոխության պատճառ։ Միայն Արամ Կարապետյանը մի քիչ այլ կարծիքի է։ Ես չեմ տեսնում դեր այն ուժերի համախմբումը, որը լիդավ ավանց որևէ, այսպես ասած, խաղերտալուկ տանի մինչև վերջնական հանգդվա։